Ինչպես կարող եք ինձ երկրաբանել, բայց չի ծառա է քանակը։ Ինչի՞ չէ։ Տակավ չունի։ Ինչու՞ չեք ծառա։ Լավ է, խնդրում եմ, էլի ձեզ էլի կա ձեր հարցերով։ Իսկ աշխատանք գտել եք արդեն։ Չեմ աշխատել, որ աշխատում եմ Սաղաթ Իմանուել, էլ չեմ աշխատել։ Տիգրան, դուք չեք ծառայեմ, բայց երկրաբանել տարածքային կառուցիչը կառավարեք Գորիսի, եթե չեմ սխալվում։ Ինչպես կարող եք բանակում չծառայել, բայց ոչ, կարա, ինչ է եղել։ Կարևորը մարդ իր ազգի համար պատրաստել է քրիտիկական բան։ Ինչ կարող եք ասել, այն շատ տարբեր վեճերի, կռիվների։ Դուք եք անում, ես եմ անում։ Այսինքն տենց բաներ չեն եղել։ Մարդը որա որ մի շատ աչքեր արում, այդ մարդը արդեն փորձանքների հանդիպում։ Ինչ նկատի ունեք աչքերում, աչքերն են։ Պաշտոնական անձանց աչքերն են, գորիսեցիների աչքերն են։ Ձեր բայց խի, ինչ կարևոր է գորիսեցին։ Ո՞ւմ աչքերն են, ո՞ւմ աչքերն են ձեզ հետ ապնդում, Տիգրան։ Ովքեր են վատ մարդիկ։ Ես ինչ իմ անում։ Մեր ազգում չկա վատ մարդիկ։ Դուք մասնակից եք եղել ծեց կրտուկին, ինչ կապ ունեն աչքերը։ Ես ոչի բան, ես մասնակից չեմ եղել։ Սա դեպի գյոլի հետ կապված։ Շնորհակալություն, հաջողություն։ Ձեր շնորհակալություն։